Parefces li aragister. Çpesek. Usam lave kankistek. Uzem ser ushatutyuna perel karevorakuyn nuteru vra. Vor mezi geda kırkre. Meyme spasem vor. You guys can join me. Anglerenov ev hayrenov bidienem. Եվ կարծիքս պիտիդամ, որ ինչ կստացվի այսօր Հայաստանի սահմաններուն մեջ, կամ Հայաստանի ինչ կսպառնա. Ուսամ, որ բոլորը դալ գրնակ օգտվիլ այս վիդեոյեն, որովհետև շատ մը բարեկամներ դեղյակ են, շատ մարդիկալ դեղյակ չեն, որ ինչ կլա Հայաստանի մեջ. Եվ իպր սպյուր կահայ, գուզեմ վերլուծել, որ Հայաստանի սահմաններուն եկող վտանգը այս վարգյանին ինչ է։ Միանսեմ, որ աս ըրածս խուճապ դարածել չէ, ուղղակի իրականություններ են, որ մեզի կսպասեն։ Եվ եթե սիրտով հայ եք, միտքով հայ եք և հետաքրքրված եք Հայաստանով, այս վիդեոն բավական կգրնալալ օգտակար դառնա ձեզի։ Ուրեմն, սկսենք Հայաստանի կարդեսով, որովհետև ամենակարևորագույնն է և իմ հիմնական գեդերես մեկն է, որ այսօր պիտի բարձեմ։ Ինչպես որ կտեսնակ այսօր, Հայաստանը Թուրքիո և Ադրբեջանին մեջտեղը գինա։ Ոս քիչ մը ավելցնենք, ասպես դիկենենք, աստեղը Ադրբեջան է, աստեղը Ադրբեջան է, հոս Իրանն է և հոս Թուրքիան։ Հիմա ինչ է հերադեսությունը, ինչու համար այսկան դարավարություններ մտեր են ասխնդիրին մեջը։ Չեմ ուզեր այդպես մստացվիլ, որ ձեզի պամը գսորվեցնեմ, գորգայս, ես ձեր եղպայրն եմ, ձեր ձարան եմ, ձեր երկիչն եմ, ձեր պարեգամն եմ, գուզեմ, որ միասնական այսպիսի սերդողությամը մեջը ըլանք և ձեր գարձիքները դակ։ Ուրեմն հիմա այս սպարնալիքները, որ գան Հայաստանի վրա, ինչու այսպես կլլա։ Երկրորդ մապին մեջը ձեզի Հայաստանի կարդեսը ծծնեմ, կամ ցույց տամ, աստեղ են գտեսնակ, որ Islamic Republic of Iran Մեղրիի գողմն է, աս շղթան 47 կիլոմետր է գայս, և գտեսնակ, որ Ադրբեջանը ինչպես մեզի բաշարած է, նայր, Ադրբեջան, Հայաստան, Ադրբեջան, և աստեղը Իրանը գա, և աստեղը Թուրքիան գա։ Հիմա ինչ, որ թուրկական և ազերիական ռիլեյշնշիպներեն մենք կրնանք թաս կաղել, որ Թուրքիան և Ադրբեջանը մեկ կլանգոր մեր վրան։ Ուրեմն ասմարդիկը մեկ ատ բորդուր ունին Իրանի հետ, որ Հայաստանը գբահե և Իրանը գբահե, և այդտեղը գուզենք որ առնել։ Այս շրջանները, որ գտեսնակ Մեղրի, Ղապան, Դաստագերդ, Սիսյան, Գորիս, Վայք և Ջերմուկ, ասոնց մեծամասնությունը Զանգեզուրի մարզն է, այսինքն Զանգեզուրը մինչև հոս է, և գուզենք որ Զանգեզուրը առնել, Զանգեզուրը ինչ ես որ գիտեք կարեկին նշտեհ է ազատագրած է, և Հայաստանին մասկը գազմ է պարկ կարեկին նշտեհին։ Զանգեզուրը նաև ճանցված է ուրիշ անունով, Սյունիկ, եպ որ գլսեք Սյունիկ, եպ որ գլսեք Զանգեզուր, նույն շրջանի մասին է մեր խոսքը, ուրեմն նայցեք լաչինը, որ արին, որ միշտ կխոսեինք լաչինը բիդարնեն, լաչինը բիդարնեն, լաչինը թողչարնեն, լաչինը բիդհանցնեն մը և այլն և այլն, սպյուրքի մեջ կդարած վեր, ուրեմն լաչինը արեր են, նայր, Republic of Արցախը, որ գտեսնակ, որ ասիկա ամենը Ադրբեջան է իմա, Ֆիզուլի,
Ստեփանագերտ, Շուշի, արդեն Շուշա թերերն անուն ամբիդանները, ուրեմն Լաչին։ Հիմա միշտ ամեն մարդ գսե, որ Լաչինի կորիդորը, կամ Սյունիքի կորիդորը, կամ Զանգեզուրի կորիդորը։ Աս մարդիկը ինչ կփորձեն գորնել։ Հիմա երկրորդ մապի մեջ պիտի տեսնանք, որ ճիշտ ինչ կփորձեն գորնել։ Հիմա գտեսնաս աստեղեն ջերմուկ հարցագեցան գսեն, որ չէ, ջերմուկ հարցագեցան։ Ինչու՞, որովհետև գփորձե գոր Լաչինեն կորիդորը ստեղծել, որ Նախիջևան գմտնա, եւ ատտեղեն Թուրքիան եւ Ադրբեջանը քից գունենան Հայաստանի մեջ են։ Okay? Ուրեմն հիմա ասանք անելով ինքը Մեղրին աստեղի շրջանը, որ Սյունիքի շրջանն է, ինչպես որ ասենք Զանգեզուրն է աստեղը, աստեղը Ադրբեջանը աս կողմեն զորք հավաքած է, եւ Իրանն էլ 50,000 զորք հավաքած է։ Okay? Մեղրին կողմեն աս կոդին 47 կիլոմետր է։ Աս կողմը Իրանն է, ասենք։ Հիմա ցեզի Իրանի ուրիշ մապը պիտի ցցնեմ, աստեղն է, նայեցեք։ Հոսե մեր խոսած ցևը։ Միս կողմեն գնային կոր, դես։ Ուրեմն Թաբրիզ, գտեսնակ կոր աս Թաբրիզը, աս շրջանը։ Աստեղը 22 միլիոն ազերի գաբրի։ Իրանի հպատակության տակ։ Գամ ակտիվ ազերի են եւ գամ ասկությամբ կամ արմատներով ազերի են։ Նմանցուցեք Թուրքիո քյուրդերուն կամ Հայաստանի եզիդիներուն։ 22 միլիոն ժողովուրդ են աստեղը։ Okay? Ուրեմն Ադրբեջան եւ Թուրքիան ինչ կփորձեն գորնել։ Կփորձեն գոր Ադրբեջանը pressure տնել Իրանի վրա, սահմանին վրա, որբեսի Իրանին ցերկը ցևովմա գդրեն եւ գրնալալ աբակային միացնեն Ադրբեջանը Թաբրիզին եւ Թուրքիո եւ ունենան հսկայական տարածքներ։ Okay, 22 միլիոն ժողովուրդ աստեղը թյուրին չէ։ Ուրեմն հիմա աստեղեն կհասկանանք, որ Իրանը թեպետ հայերուն բարեկամ է, բայց մեր սև աչքերուն համար չէ, որ ազերիներուն գսեք, որ եթե մոդենակ Սյունիք, ես պիտի մտնեմ։ Եվ ավելին ասեմ, եթե նույնիսկ Հայաստանը ոյը մեկ ձևով ընդունի, որ աս շրջանը ազերիներուն ըլա, Իրանի շահերուն թե մե ասի դա Բարսկաստանին։ Ուրեմն Բարսկաստանը պետք է մղվի, որ պատերազմն է։ Ինչու աս պատերազմը պիտի դնե Բարսկաստանը, երկու վախ ունի։ Առաջին վախը, որ աս շրջանները, աս ամեն շրջանը մեծն Ադրբեջան չլա, որ Թուրքիայեն հրամանգարնա եւ Նախիջևանին հետ կմոդենա եւ աս կողմը Լաչինին հետ կանալ կստեղծվի։ Չուզեր ադիգա Իրանը, որովհետեւ Իրանին ջամփան աստեղը պիտի նայիք Ջորջիա, կտեսնակ կորոս Ջորջիա։ Իրանը Հայաստանով գանցնի, աստեղեն գանցնի եւ գհասնի Ջորջիա։ Ջորջիայեն Թիֆլիսեն է, որ Իրանը ձով ունի, ուրիշ սև չունի, բաշարված է։ Ուրեմն միակ շունչ առնելու դեղը իրեն Հայաստանով անցնիլն է։ Հիմա աստեղը գտնանք ինչու համար Իսրայելը մեջ են աս խնդիրին, որովհետև չուզեր, գուզեր որ Իրանը բաշարել, իր շահերուն հետն է։ Ուրեմն Ադրբեջան եւ Թուրքիա հիմա գործեն գոր հետեւյալը անել, ասիկա ցեզ ցույց տամ։ Ասկի առաջ աստեղը ցեզի ցույց տամ, որպեսզի գիտնաք կոդին ինչ է ճիշտ։ Ասմապը։ Նայեցեք։ Մեղրիեն, Լաչինեն։ Գելլագոր վեր, մինչև Չերմուկ։ Աս բանը, որ գտեսնակ կոր Գարմիրը, 10-15 կիլոմետր մեր հողերում մեջ են հիմա։ 10-15 կիլոմետր, դեղեր գա 15 կիլոմետր, դեղեր գա 8 կիլոմետր, եւ մինչեւ ուր գասնի գոր Ջորջիայի, մինչեւ Ադրբեջանի բանը գասնի գոր Վարդենիսեն վեր։ Հիմա Սևաննա վերը գտեսնակ գոր, հիմա Սևանին համար ցեզի ուրիշ միտեսեմ, ինչու համար Սևան գմտնան գոր։ Օքեյ, աս մարդիկը հետեւյալն է, իրենց երազը ասե, գայզ, նայեցեք, իրենց երազը ոս է։ Իրենց երազը աստեղեն
Հայաստանը գդրել է, նայեցեք, մարդուն են, Վարդենիս են, Սևան են, աս ճամփան եղածին պես, որ Իրանի և Հայաստանի ճամփան է թեպի Թիֆլիս, Ջորջիա և թեպի Իրան, հսկել է, գդրել է Հայաստանը, որովհետև Հայաստանը ձով չունի, գդրել է Հայաստանը Ջորջիայեն, գդրել է Հայաստանը Իրանեն, Բարսկաստանեն, և իրենց աստեղը կփորձեն գոր Նախիջևանին մոտեցնել։ Մապին վրա եթե տեսնանք, նե հիմա այսպես պիտի երևի, ասիկա Իրանին մապն է, ասիկա Հայաստանին մապն է, նայր, աս Հայաստանը, եթե նույնիսկ մեղրին և Ղապանը, եթե նույնիսկ Իրանեն վախնա և մեղրին չարն է և Ղապանը հանկից ցկե, ինքը գուզե գոր աստեղեն լաչինեն վայքով Նախիջևան մտնալ։ Եվ հիմա փաստը անոր վրա, որ 50,000 թուրքական զորք կա Նախիջևանի մեջ։ Մարդը եկեր է մեզի ուղագի ձունգի բերելու և բաշարելու և Իրանին է ճամփանից գդրելու և Ջորջիային է ճամփանից գդրելու չագերդյալ գսեմ, չագերդյալ, որովհետև ճամփա գդրել ուզած ժամանակը գտնանել, երբ որ կոնտրոլ ունի աստեղը եղածին պես ճամփային վրա և աստեղը Հայաստանին գուզե որ բաժնել, ասիկա Զանգեզուրի մարզն է, որ հայրավոր 1000 հայեր հոսկաբրին, օքեյ, եթե ասիկա բաժն է և Նախիջևանին մոտեցն է, անդեղ են մեկ կտոր Թուրքիային կմիանա։ Հիմա եթե Հայաստանի կարդեսը նայինք աստեղ են, աչքերնին փուշնենք, նայր, Թուրքիա, Ազրբեջան, բաբամ ասոնց հանենք մեջ տեղ են գսեգոր, ասոնց գեսը առնենք գսեգոր, վերջանանք Թուրքիա թողլա։ Հիմա, ինչու աս ամենը մենք կսորվինք կոր, աստեղը և գսերդենք կոր, որովհետև շատ կարևոր է հասկնալը, որ մեզի ինչ կսպաս է, աս ժամերուն։ Ես իմա գպործեմ գոր միան հայերեն խոսիլ, գայզ, և մասնավորալ մեծ պարեր հայերենով չեմ ոգտակոր ձեր գոր, որբեսի պոլորը սալ հասկնանք, անգլերենով խուսապիմ խոսել են, որովհետև թշնամին արգտի դե, ամեն վարգյան, չեք կրնար երևագայել։ Այսօր էչիս վրա մեկը կոմենտ հավ, ձեզի եթե ծծնեմ աստեղը, ծույց տանք, որեն ծծնեմ պարը չեն գուզեր օգտագործել, ծույց տամ, նայեցեք, աստեղը մեկ հատ ամբիդամը կիչ առաջ կոմենտ մը հրավ, most relevant, newest, view more comments, սիրարպի, աս ամբիդանը, նայցեք, կորշ կայլերու և 44, չեմ կիտեր 44 որվա բադերազմը արջոք կսեգոր, որ հաղթեցին, նայցեք, ինչպես որ իրենք ինձի գտիտեն, ես ալ իրենց գտիտեմ, նայցեք, մարդը հայտնի է, եզին մեգն է, նայցեք ինչ կսեգոր աստեղը, իրենց լեզուն, իրենց մեր լավ գիտեմ, բայց պիտի չի գարտամ իրենց լեզունով։ Աչքերնիտ լույս լաչինի պնագիչներ, աչքերնիտ լույս քաղաքին անունը, Զանգեզուրին քիչ մնաց, նայեցեք, երկու ռիպլայ ունի աստեղը, նոյեմբերին Զանգեզուր գսեգոր մեկը դագը, Վարբետ կսեգոր, գրնակ կարտալ արդեմ, կիչմը մեր լեզունյանը գրմանի, ձեր ուշատրության համար շատ շնորհակալ եմ, ասված առաջ աստուծո արդարությունը և Զանգեզուրը բիդարնենք կսեգոր։ Զանգեզուրը, որ բիդարնենք կսեգոր, սպիրկը թող կիտնա ինչին մասին գխոսիգոր։ Հայաստանին 15%-20%-ին մասին գխոսիգոր աստեղը մարդը, ասե Զանգեզուրը։ Բիդարն է, որբեսի ձեզի սազիս վես լաչինեն կորիդորը պացվի և աստեղի կորիդորն ալ թեբի մինչև դիլիջան, մինչև վեր, մինչև Ջորջիա, աս ամենքի ձերը արջև գհրեգոր 10 կիլոմետր, 12 կիլոմետր, դերդը ինչ է, որ աս ճամպան Ջորջիայի հետ Հայաստանին խեղթե և իր կոնտրոլին դագալա և միևնույն ժամանակ Իրանին խեղթե, անդեղ ենք ասկնանք ինչու համար
Israele ցերկով ոտկով իրենց օկնեց աս պրոյեկտին մեջը, որտեղ նույն թշնամինունին, չէ՞, ջերմուկին վրա հարցագեցան, չէ՞, Վարդենիսին վրա հարցագեցան, Զոդկին վրա հարցագեցան, աստեղը Իչևանին կողմը, աստեղը հարցագեցան, ամեն ասի իրենց է, կամ իրենց հրետանիին դագն է, 10 կիլոմետրով հրաձեն, եւ սփյուրքը լուրջ ունի ինչ կլլագոր, հիմա ես վերջին եւ առաջին միտքս է, որ խոճապ տարածեմ, գայս, չեմ ուզեր վախցնել, նեգատիվ բաներ խոսել եւ այլն եւ այլն, բայց ուղղակի եթե իմ ընկերներուս Հայաստան, որոնք ընտաբետներ են, իրենց հետը զրույցեն, միանշանակ ասե իրենց երազը, ճիշտ ասե իրենց երազը, նայեցեք, ասե իրենց երազը, Հայաստանը ասիգացկել եւ աս ամենը առնել, որպեսի Ադրբեջան եւ Թուրքիանլա, եւ աստեղեն Իրանը իրենց ցերկը համբուրելով իրենց սահմաններեն անցնի, մեկ հատ կրնակ Երևագայել, եթե Զանգեզուրը առնե, ինչ պիտի լա, Զանգեզուրը եթե առնենը, եթե նույնիսկ նայր աստեղեն աս շխտան առնենը, որպեսի իրարու գազմեն կորիդոր անունով, կնշանակե որ Հայաստանեն Հայաստան երթալու համար Ադրբեջանին ցերկը պիտի համբուրենք, պիտի բռնապարվինք, պիտի մորթվինք, հայանքներ պիտի ուտենք, Ղարաբաղ Ադրբեջան դր պիտի ասենք, որ աստեղեն անցնենք, աստեղեն, օքեյ, եւ կնշանակե որ մեր քույրերը եւ եղբայրները աստեղը մեծ վտանգի մեջ են, ասեմ ավելին, վաղը Ադրբեջանի անկախության օրն է, վաղը, եւ նոյեմբերի 8-ին, որ նոյեմբեր գսենք, որ իրենց տրոշակի օրն է, ամեն անգամ որ ասանք օրեր գուկա, իրենց նախակահը իրենց Հայաստանեն ողջագեզ մուգուդա, եւ հենց այդ պատճառով է, որ այսօր շատ վտանգավոր քիշեր է Հայաստանի համար, եւ այդ պատճառով է, որ մեր բանակը, մեր հայկական բանակը հիմա բանի մեջ է, բարձր warning-ի մեջ է, եւ պատրաստ են հարձակումներու, որտեղ մինչեւ նոյեմբեր 8-ը action-ներ պիտի ելա, եւ միակ ձևը, որ աս պատերազմը գեցավ, գրնալ լալ համաշխարային լոբինգներ եւ Պելոզին երտալներ եւ Պուտինին խոսակցություններ եւ մեր աղաղակածներ, սպյուրքի, ասե իրենց երազածը, կուզեմ բոլորդ քաշ տեղյակը լակ, Կոմիտաս վարդապետին ծննդյան օրն է այսօր, եւ խաղաղ երկինք կմաղթեմ հայրենիքին, գսե որ ափսոս, որ մենք խոսքով ժողովուրդ ենք, իսկ հազար խոսք ոչ մեկ կորձ չի շիներ, մինչ մեկ կորձը հազար կյանք կշինե, եթե տեսակ վիդեոս 3-4 օր առաջ, կամ երեկվա լայվս, ասի որ Հայաստան միտի երտամ հոկտեմբերի 10-ին, եւ Հայաստան երտալը ուղագի էլին Կանադայեն Հայաստան երտա, յալա քիչ մտաշխալա անենք, ատ աժան իմաստով չէ, որ ես կերտամ, ես կորձս կծկեմ, ընդանիքս կծկեմ, մայրս կմտահոգեմ, դիգինս կմտահոգեմ, աղջիկս կմտահոգեմ, Հայաստան գերտամ, որբեսի մեր առաջնակեցի զինվորներուն մորալը պարսացնեմ, որբեսի ամեն մեկ արույցը դասը չախալի թե միելա, ասե մեր կործը, ասե միասնականությունը, եթե դեսնակ իրենց ազրբեջանական ֆորումները ինչեր գխոսին գոր մեր մասին, ինչեր գխոսին գոր մեր մասին, ասե իրենց ուզածը, ոչ թե մի անհողը, այլ սփյուրքին արժանապատվությունը եւ ողնահարը գդրելն է, սփյուրքին ողնահարը չարտելն է, որովհետեւ իրենք շատ լավ գիտեն սփյուրքի ինչ կրնանեն, սփյուրքը գրնա գրվիլ, գրնա լաբինգն է, մեր լաբինգը գայա, հրյաներուն լաբինգին պես է, չեք կնարավադալ որքան զորավոր ենք, մեր գուսակցություններով, մեր անհատ ամփիներով, Մորեալեն, մինչև Օստրալիա, մինչև Լիբանան, երգիր մծծուր ինձի, որ հայը ինֆլուենս չունի անդեղը, Ադրբեջանը, Ադրբեջանով է,
Azerbaijan ով գճաշտ ասվերջին պատերազմին մենք 209 զոհտված ենք 209 զոհի մեջ են ցեզի 4 դիգիններու անուն դամ խիզախ դիգին եւ 1 տղամարդու անուն դամ օքեյ 209 զոհերու մեջ են ունիս Իրինա Կասպարյան 42 տարեկան երկու բզդիկի մայր երեք պատերազմի մասնակցած Եղբայրը 44-որյա բարեդարձին մերավ, նահատակվեցավ, իսկ ինքը աս պատերազմին նահատակվեցավ. Ունիս Սուզանա Մարկարյան, 46 տարեկան, ունիս Ալիսա Մելքոնյան, 42 տարեկան, և ունիս Անուշ Աբեցյան, Անուշին գիտես ինչ ուրին, Ջերմուկի մեջ, Ջերմուկի մեջ, հա, տուրիստներ կան։ Մտան մարդիկը արևանքեցին և գնգահանդեպ հարկան կաչ ունի, որտեղ վայրակ ժողովուրդ է, վախկոտ ժողովուրդ է, Էրիկ Մարտ դղամարդ ժողովուրդ չէ, դղամարդը գնիգին վրա ցեր չի պարսացնել։ Աս ամբիդանը բռնապարեց մեր քրոջը, որովհետև հայկական բանակի դարազակած է, բռնապարեց իր հողը պաշտպանող գնոջը, Աչկերը հանեց դեղը քարտրավ, մատը գդրեց պերանը տրավ, և մարմինին վրա բիզիմդիր կրեց, ասոր վիդյոն էր ավ մեզի գրգեց, մեկը գսեղ արապաղն էր մեզի ինչ, այսօր կուգարկը դեգավ, ուրախ ես բարոն, ուրախ ես, Ղարաբաղն էր, Արցախն էր, մեզ մեր հերույ է, վնաս չունի, հիմա կուգարկը դեգավ, թուրդ կզարնե որ թշնամին, Ինչ պիտի ենես, պիտի փախիս, պիտի երտաս Ջորջիա, պիտի երտաս Թուրքիա, կամ ալինը օփին պիտի սես մարդուն։ Եվ ահա հոկտեմբերի 10-ին պիտի երտամ ընկերոջս հետ, նոր այրին հետ, 44 օրյա պատերազմին ալկացինք, տեսանք գյուղացիները, դուները այրելը տեսանք, տեսանք բաներ, որ չենք կրնար անդեսեր ժողովուրդ, չենք կրնար անդեսեր աս բաները, որ տեսանք։ Գյուղացին իր դունը այրեց, մեր աչքին առջևը գմտնաս, կարծես թե բան գմտնաս կոր, դժողք, իր բաբենական դուները գայրի կոր, ամեն լերներում վրա դուներ գայրի կոր, մինչև Ստեփանակեր տասանք, 2600 ընտանիքեն ավելի ընտանիք օգնեցինք, 150,000-ն ավելի նվիրադություն հասցուցինք Հայաստան, բայց այնադեն մոլորված էինք, հաղթելու ենք, Ինչ որ է, փորձանքը եղավ, վերջացավ, բայց հիմա ինչ պիտի ենենք, մենք հիմա պետք է սպասենք, որ մենք եւ իտալացին եւ անգլիացին եւ կանադացին նույն լրատվամիջոցեն գիտնանք Հայաստանը ինչ կլագոր եւ մեզ ինչ կսպառնագոր։ Ոչ, ես հավատքս մեծ է սպյուրքը հայրում եւ սպյուրքին, շատ մեծ է, եւ գիտեմ, որ մեր դպրոցներով, մեր մշակութային կենտրոններով, մեր գուսակցություններով Շատ ավելի զորավոր ենք, կան անհատ։ Մի այն գուզեմ սպյուրկը, քիչմը, տեղյակը լլա, ինչ կլլա, որ Հայաստանի մեջ։ Ըստ այնմ, կսեի գոր, որ հիմա Հայաստան պիտի երթանք, ես եմ նորին, պիտի այցելենք զինվորներ, պիտի այցելենք վիրավոր զինվորներ, Անուշ Աբեթյանին դունը գուզեմ երթալ։ Ուզեմ երտալ իր երեք զավակներուն կրգել, համպուրել, սեր որ ձեր մաման այսպիսի վտանք մի եգավ ձեր ընտանիքին, ձեր մաման մեր մաման է, մեր քույրիկն է, ձեր եղբայրը մեր եղբայրն է, այսօր ուրիշ լուր մի եգավ, հոգեհանգիստ մգա Հայաստան, ուզեմ մագանունը ճշտել, վստահ չի ասավ մագանունը ինձի, Գարեն Համբարձումյան, Ջերմուկի մեջ անսնասպան եղած է, Թշնամին ցերկը չինա ասելով, ինքը հայկական բանակի մեջն է, քերի չինա ասելով, բանրած է, նռնակը ցերնարումը բացած է, և ինքզինքը բարտեցուցած է, ասեմ մեր ասկը, ամենքս Գարեն պետք է լանք, եթե նույնիսկ համեստ նվիրադություն ունի, $5 նվիրադություն պիտի ունես, սենք խոսքի, անոնիմս կրնաս կրել, այսինքն չեն գիտնար ուրդեղեն եկավատ նվիրադությունը, Հրեք, և կաչալերենք այսպիսի միշմներ, որ յունիթի գկարոզ է,
vor zinvorin nețuc că gangni. Zinvoră mer. Zinvoră cuinciuni. Chidea ce cuină. Zinvorin e te era că gădrein carmir gabuit n-ar încea cum ghișnă. E te cuinu nena certa randegă biancă dalu, guys. Certa. Asor mă dică neanor, mă dică neanor, mă dică ne certa. Chici mă comet ne regartanc. Și nu ragale în borhe de sec. I love you guys. Când abet Corin Rumașian. Când Corin Rumașian general e Hayastanen, by the way. Ամեն ով պետք է մտածի, որ ինչքան ուզում են հարուստ լինեն, բայց ում է պետք այդ հարստությունը, եթե հայրենիք ենք կորցնում և մնալու ենք թափառական։ Վաղը, որ հարցնեն ինչ ասկես, ինչ են ասելու։ Where can we donate? Guys, I'm gonna post it and repost it and repost it. It's the GoFundMe. If you go on my page, you see it with the Armenian flags, organized by Norair Ohannesyan. It's a fundraiser. The mission is to take, to get, to bring Hayrenov bi desem vor dev gırnalal mezi arkel kla hedo adiga at asats echisede zimvorin arjanbadutyunə partsr bahel parsatsnel urakhatsnel zimvoris te tebet yete 5 vargyan tebet yete 1 vargyan tebet yete bi diertam bi dierkem az zimvorin hedo Eli, can we share your life? Please do. Please share my life. Please do. Բայց Hayrenikne. Հայրենիքն է, պետք է անենք, թուգալ արեք, ճիշտը արեք, միասնականություն, մեկ պրունս տարնալ, զինվորին շուրջ, պանագին շուրջ համախմբվիլ, ժեներալ Գորին Ղումաշյանը, որ հիմա տեսակ ինքը արմավիրի մեջ, չեմ գիտեր, եթե ձեզ մեջ շատ էր հետևած են, պան ունի, դիքրան մեծ ռազմական վարժարան ունի, անոր դնորենն է. Ինքը եւ իր դղան Լենդրուշը։ Ուրեմն ես բադիվ ունեցա ժեներալին ծանոթանալու, անտեղ երկու հայրենավելի աշակերտներ կան, աղջիկներ եւ դղաներ, որոնք կուքան դարբեր բեքգրաունդներ է, ընդհանրապես քիչմը, ասենք, տխուր պատմություններ է, բեքգրաունդներ է կուքան, եւ ժեներալը իր դպրոցին մեջ իրենց հայոց պատմությամբ եւ հայագերդությամբ եւ հայրենասիրությամբ եւ պատերազմի սկիլներով կմարզի։ Այսինքն աս երեխաները զենք բարձրացնել գիտեն։ Աս երեխաներում մեջ աղջիկներ կան, որ գրնա 48 ժամ իր դեղեն չի շարժի, որովհետև բան գսորվին, սնայպերություն գսորվին։ Հոն ուդել, հոն խմել, հոն աղդոդել։ Ադանք հաստատության մասին մը գխոսին կոր։ Աս երեխաներուն երեսը, որ դեսնասն է արդեն, թուն զինվոր գլաս։ Բիդի երտամ, իրենց դպրոցը պիտի իջնեմ նոր այրին հետ, իրենց անգողինի մեջ պիտի քնանամ, իրենց հետ պիտի մարզվիմ, իրենց կերագորը պիտի ուտեմ, իրենց հետ պիտի սորվիմ, եւ դարձալ են դրուշին, ասի որ ամենաբզդիգը մեջերն են 10 տարեկան եկամ, 9 տարեկան է, ասի հաջիս ամենաբզդիգին իրավունքներեն ինձի աշչապ ավելի իրավունք չի տասա, ինչ որ գնե գոր ատ բզդիգը, ինչ որ գհնազանդի գոր, ասանք պարև գնե գոր, ալ պարև, ես այդը պիտնեմ։ Աշխարի վրա ինձ ցցուցեք դեղմը, որ ասանք հաստատություն մը գա։ Ասանք ժողովուրդ կա, ասանք ազգ կա։ Չի կա։ Շատ շնորհակալ եմ, որ լսեցիք, եւ հուսամ, որ առաջին հարաճապանը դեսակ ինչ է մեզի սպառնացողը, երբ որ մենք խաղաղ գաբրինք Կանադայի մեջ, աստեղ նա ինչ կրել է, նա ինչ կրել է աստեղը։ The US, following the September 13-14 military actions and on the Armenian side of the Armenian-Azerbaijani border, US employees and their families are prohibited from any essential travel to the following locations. Davush. By the way, tashnamin Davush-u guzegor, ha? Asem tsezi. Hos e Davush-u. Nay. Ichevanin varne. Hos guzegor. Yev Davush-u kidek ov ga? Pakrat sarpazan-a ga. Vor mer hayaski sarpazanneren Սրբազաններեն, մարգարիտներեն մեգն է, հոսկը ձարա է, Փակրատ Քալստանյան սրբազանը, կանադացիները գիտեն ինչի մասին գխոսին գոր։ Քեղարքունիկ, Լեյք Սևան, նա էր ուրեն, հոս, աս կոդի իմ վրա, արդեն իրենք վարտենիս մտած են, աս մեապին վրա ծեզիցնեմ ինչը բուզեն գոր։ Նայր, սոտք մտած են,
Վարդենի սկուզեն գոր։ Սո ասանք Սևանը պիտի դարածե, ասե։ Երասխ, երասխ հոսեն այցեք։ Ասսածը սեցեզի։ Արարատյան Թաշտին յետևն է երասխը, որ կմիացնե Հայաստանը Նախիջևանի հետ։ Մարդը աստեղ են ոս, կարելով պիտի Թուրքիա երթա եղել։ Վայոց ծոր։ Վերը ածմապին վրա ծոր էր անունը։ Այն մապերեն մեգում վրա ծոր էր դեսա։ Anyways, հիմա չեմ կտմարգոր, բայց հիմա ես իսեմ Սյունիկ region։ Սյունիկը գիտենք կորի մավուրը։ Հոս է գայս։ Նայեցեք, ես պանչեմ, կարդեսա պանչեմ։ Ասիկա, աս կանիմը շապատվա մեջ research ունե, որ ձեզի գուդամ գոր։ Ատկե առաջ ես աչ էի գիտեր, ասեմ, ամոտ չէ։ Բայց ամոտ է չի գիտնալը մինչև վերջ։ Հոս է, ասե, Սյունիկ, Զանգեզուր, Էդո, travel to Nagorno-Karabakh continues to be prohibited. Ար, նայր, Nagorno-Karabakh պիտի մտնասնի արդեն, աստեղեն, ազերիին ցերկը համբուրելով, ռուսիային ցերկը համբուրելով, Ստեփանագետ պիտի երտաս, ցերկը համբուրելով, ետ պիտի գաս, հիմա ինչ կսե գոր, եթե կսե գոր, աստեղեն Հայաստան պիտի մտնասնի այն ցերկը պիտի համբուրես, աստեղեն այդ պիտի երտասնի ցերկը պիտի համբուրես, ավելին է սեմ քեզի կսե գոր, աստեղեն ալ ցերկը պիտի համբուրես, աստեղեն հոս Հայաստանեն Հայաստան երտալը ցերկը պիտի համբուրես կսե գոր, եւ բախտավոր ես, եթե ցե գոր, աստեղ Հայաստան ցկեմն է քեզի, աստեղ Հայաստան մնան է կսե գոր, բախտավոր ես, ընկերտուն կսե գոր։ Հա, Իրանն ալ իրեն աստեղ կսե գոր, եգուր, եթե քաս նե կսե գոր, բադերազ պիտի փանամ։ I don't care կսե գոր վարչապետը ինչ կստորակրե, չստորակրել, գլա չլար։ Ադոր հետ էջ կապչունիմ կսե գոր, մարդը աստեղ 22 միլիոն քշուներ հետ կան կսե գոր, աստեղ նալ կսե գոր արդեն թուք 40 միլիոնով եք, թուք ալ 50 միլիոնով եք, 100 միլիոնով եք, ես հետ սիրչունիմ ձեզի խաղցնելու կսե գոր։ Ինձի կսպարնակ կոր կսե գոր, ոչ թե հայերուն սև աչկերուն համար, նորենս եմ։ Եվ այսպեսով մինչև Ջորջիա, Հայաստանը աս կողմեն, աս կողմեն, աս կողմեն, եւ աս կողմեն, եւ աս կողմեն կշրջաբագեն։ Ալյուր բիդի մտնանե, ալյուր բիդի մտնանե։ Ազերիին ցերկը համբուրելով բիդի մտցնեն։ Ասե եղեր իր բանը, նպատակը։ Եթե ուրիշ կարծիք ունիք, եթե ուրիշ վերլուծում ունիք, գաղաչեմ ինձ եսեք, որ սխալ է ասեղածը, որ իմ վերլուծումը սխալ է, գաղաչեմ, որովհետև շատ քեշ երազմն է, որ հիմա գաբրի Հայաստանը, հայրենիքը, եւ մենք ալ իր հետ։ Եվ այսօր մեկ ցեզի գսեմ, քույրեր եւ եղբայրներ, բոլորս մեկ նավագին մեջ ենք, այսօր ցեզ մի ամեն մեկուն սիրտը կքամվի, արույն կքամվի, հայրենիքի մասին երբ որ գլսեք, բայց վերանանք գսեմ, որ նեղ հաշիվներ են, եւ այսպիսի միջոցառումներ, ինչ ես որ ես կնեմ, ինչ ես որ նորայրը գնե, ինչ ես որ հիմա անգերներ ունիմ Հայաստանի մեջ, ֆրանսայեն, ամերիկայեն, եկած են բիզնեսներ փանալու, եկած են մարդասիրական աշխատանքներ տանելու, եկած են զինվորներուն վրան հայթայթելու, փամանելու, փամանելու, պատատես կեղելու, գնա 10 օրով, գնա 5 օրով, գնա 1 շաբաթով, իբր տուրիստ մի երթար, երբ որ մարդիկը գփախին, որ Հայաստանեն թուն Հայաստան կնա, թուն Հայաստան կնա, եւ սադարե, եւ կոնե կացողին օգնե, եւ շատ ծուր, ով որ գուզե երթալ, ով որ գուզե ընել, ամեն իմ ռիսորսները իր ցերքին դագնեն։ Ըս ազիսպես, մի երթան կոնդերը բանին կովիդի մնա, ջեներալին կովը, երեխաներուն հետը, եւ անդեղեն բիդի մեր կորձերը անենք, նայենք ինչպես կրնանք հայկական բանակին, մեր կամավորներուն օգնել, եւ իրենց ասել, որ մինակ չեք, մինակ չեք։ Մենք ձեր քաջությունը չունենք, բայց քաջությունը ունենք ձեզի քնահատելու, կոնե։ Այդպես, կսիրեմ բոլորիդ, երկար խոսեցա, շատ կներեք, եւ եթե donation-ները բիդենեք, GoFundMe page-ը գա, alright, եղավ։ Հակոբ Բադալյանը Facebook-յան իր էջում գրել է. Վարչապետ Փաշինյանը ասում է, որ բանակը չունի բահի, քլունգի, վրանի, անձրևանոցի եւ այլնի կարիք։ Այդ մասին ավելի վաղ հայտարարել են նաեւ ՊՆ-ն, կարծես այլ գերատեսչություններ էլ։
բայց Facebook-ում շարունակվում է հայրենասիրական տնայնագործությունը։ Այդ ձևակերպումը օգտագործում են ամենևին ոչ հեգնելու համար։ Իհարկե կասկած չունեմ, որ շատերը դրանով զբաղվում են ընդամենը որևէ կարգի անձնական կամ խմբային դիվիդենդի, այդ զբաղմունքը հետո հանրության վրա ավելի շահավետ գնով վաճառելու համար, բայց կան նաև բազմաթիվ իրապես անմնացորդ նվիրումով քաղաքացիներ։ Սակայն միևնույն է, պետական առկայության պայմաններում դա տնայնագործություն է, ոչ այլ բան։ Ընդ որում այստեղ խնդրի ամենևին լոկ առերևույթ կողմը չէ։ Խնդիրը թողնում է գիտակցական և ենթագիտակցական բավականին թանձր նստվածք, ինչ է տեղի ունենում պետականության վերաբերյալ, պետական անվտանգության, պաշտպանության վերաբերյալ մտահոգությունների և հռչակագրերի խորագրի ներքո տեղի ունենում բնույթով ըստ էության տնայնագործական երևույթ։ Այդպիսով, սահուն կերպով ձևավորվում է հանրային ենթագիտակցության ու վարքի և այդ հանրությանը միավորող պետության, այսպես ասած, հանդիպակաց երթևեկություն, ոչ թե երթևեկություն նույն ուղղությամբ։ Այդպես, հանրությունը ու պետությունը նույն նպատակակետին համատեղ և միաժամանակ չեն հասնի երբեք։ Ըստ այդմ անհրաժեշտ է, որպեսզի հայտարարություններից բացի, որ բանակը չունի ոչինչի կարիք, պետական կառավարման համակարգը նաև գործուն քայլեր ձեռնարկի հանուն բանակի կարիքների կեղծ ու անկեղծ նվիրումով տնայնագործությանը վերջ տալու ուղղությամբ։ Իսկ եթե այդուհանդերձ կան կարիքներ և կա հասարակական ներուժի օգտագործման անհրաժեշտություն, պետք է քայլեր ձեռնարկվեն այդ ամենը պետական կառավարման համակարգմամբ իրագործելու համար։